Այսօր նոյեմբերի 17-ին Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ։ Հանդիպմանն անդրադարձ է տեղի ունեցել Վրաստանի և Հայաստանի միջև բարիդրացիական հարաբերություններին և հետագա համագործակցության հեռանկարներին։ Քննարկվել են երկու երկրների խորհրդարանների համագործակցության հարցեր։ Նշվել է, որ Վրաստանի և Հայաստանի խորհրդարանների միջև համագործակցությունը մշտապես զարգանում է դրական դինամիկայով, ինչն էլ ավելի ամրապնդում բարիդրացիական հարաբերությունները։ Հանդիպմանը խոսվել է տարածաշրջանում տիրող իրավիճակի մասին, ընդգծվել է հակամարտությունների խաղաղ կարգավորման կարևորությունը և ասվել է, որ բոլոր կողմերի ընդհանուր շահերից է բխում իրավիճակի ժամանակին դեեսկալացումը և չլուծված խնդիրների լուծման համար երկխոսության վերսկսումը։ Նշվել է, որ այս առումով Վրաստանի առաջարկած խաղաղ հարևանության նախաձեռնությունը կողմերի համար կարող է ամուր հիմք դառնալ միմյանց նկատմամբ վստահությունը վերականգնելու համար։ Կառավարությունում տեղի ունեցած խորհրդակցությանը մասնակցում էին Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Սմբատյանը և այլ պաշտոնատար անձինք Հայաստանի պատվիրակության կազմից։ Վրաստանի կողմից հանդիպմանը մասնակցել են կառավարության վարչակազմի ղեկավար Ռևաս Ջավելիձեն և Հայաստանի Հանրապետության Վրաստանի գործերի ժամանակավոր ներկայացուցիչ Իրակլի Քվանչախացեն։